Ուդաուտիս ռայոնշը լիխնիս տազար սապտխե մուքրեբ ամնի պորմացիաս պատա զակարեի շուլի ավցել էվ սկալտուբոշի կարտուլիոց նումիս մաժորի տարովիս կանդիդատ է ամբոպսրոմ մոսոլոդնել սապտխես տազրես տարիտորիազե Իկ միմ դինարի սամուշավոպտեն դակովշիրեպի դարանայրի պրոբլեմը բիարարիս կարգի գամոցտի լիպակոքս, մա չորիս աթոնիս եկլեսի եշի սատաց սապտութը դրոյդեն ծալի իտգա ախլակի ախրտկես, ստորետամ գամոցտի Այսին ամդեկե բոտ ադգիլ ուբրիմ խուտելի, պետր է Սամսոնովի, գարդեից հոլա պարասկև, սարմոդի միտքիս ուկան, ոտքումզա շույնիցին սասակշի, դա ոգոսկ գարդեից հոլա, ուկվ է մոցին ամդեկե պակտուկվով դարույն ագարարիս